շատ է խոսում Թրամփ-Փաշինյան հանդիպման մասին, արդյոք պարոն դեսպանը որովհետեւ տեղեկություն ունի այդ հանդիպման մասին, կայանա արդյոք սեպտեմբերին եւ ինչ ձևաչափով այն կկայանա։ We are looking at whether it might be possible for President Trump and the Prime Minister to meet when they're both in New York around the margins of the UN General Assembly. Դիտարկում է այն հնարավորությունը, որ նախագահ Տրամփի եւ վարչապետ Փաշինյանի միջև հանդիպում կայանա Նյու Յորքում ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայի համար շրջանակներում. I know both sides would like to see a meeting happen, but as you can imagine, both schedules of the President and the Prime Minister are very tight, so we will have to see if we can find a way to make that happen, but no decision's been made yet on whether it will be possible. Երկու կողմներ ցանկանում են, որպեսզի հանդիպումը տեղի ունենա, բայց նաև հասկանալի է, որ թե նախագահ Թրամփի, թե վարչապետ Փաշինյանի գրաֆիկը խիստ հագեցած է եւ այժմ փորձում են գտնել հանդիպման համար հնարավոր պատուհան, սակայն այս պահի դրությամբ հանդիպման մասին որոշում դեռևս կայացված չէ. In the meantime, I would just say we're very pleased at the embassy and in Washington that there's been so much other contact between the new government and very senior US government officials. Միաժամանակ ուզում եմ նշել, որ մենք դեսպանությունում եւ Միացյալ Նահանգների կառավարությունը գոհ է մեր երկկողմ հարաբերությունների շփումների բարձրաստիճան մակարդակով եղել են բավականին շատ հանդիպումներ, շփումներ բարձր մակարդակում. Just in the last 6 weeks, we had President Sarkisian in Washington to meet with the Secretary of State. We had Deputy Prime Minister, the Minister of Justice is there this week. So I'm very pleased that there's already a lot of engagement going on. Վերջին 6 շաբաթների ընթացքում նախագահ Սարգսյանն է եղել Վաշինգտոնում, հանդիպում է ունեցել պետքարտուղարի հետ, առաջին փոխվարչապետն է այցելել Միացյալ Նահանգներ, այժմ Միացյալ Նահանգներում է գտնվում արդարադատության նախարարը եւ այս երկկողմ շփումների բավականին բարձր մակարդակ կա. Իսկ գործակցության ինչ եզրեր կան այնուամենայնիվ հայ-ամերիկյան հարաբերություններում? So what are the possible areas for partnership in US-Armenian relations? Well, I think the possibilities are to deepen the already strong cooperation we have in so many areas. Մենք արդեն շատ ու շատ ոլորտներում ամուր գործընկերություն ունենք եւ այժմ հնարավորությունը ուղղված է այդ գործընկերությունների խորացմանը. One area is what we just saw today in the cultural area. We'd like to see a deepening of relations involving exchange programs, students going back and forth, both at the high school and graduate level. Մեկը հենց այն ոլորտն է, որին նվիրված էր մեր այս միջոցառումը, կրթամշակութային ոլորտը, մենք ցանկանում ենք տեսնել ավելի շատ նման հնարավորություններ, կրթական փոխանակումներ, երկկողմ այդ հնարավորություններն ենք ցանկանում ընդլայնել. The Minister of Defense was just in Brussels at the NATO summit, and he had a chance to meet with a senior Defense Department official, and they talked about how we can deepen some of our existing cooperation in the military field. Եվ օրերս Բրյուսելում էր գտնվում Հայաստանի պաշտպանության նախարարը ՆԱՏՕ-ի շրջանակում եւ նա առիթ ունեցավ հանդիպել Միացյալ Նահանգների ռազմական գերատեսչության բարձրաստիճան պաշտոնյաների հետ եւ քննարկվում էր հնարավորությունը այդ ոլորտում մեր գործընկերությունը խորացնելու վերաբերյալ. And finally, I'd say most importantly, I think for us in the United States and for Armenians, we want to see more economic and trade cooperation, really expand that. Եվ ի վերջո շատ կարևորվում է թե մեզ համար, թե Հայաստանի համար տեսնել մեր առևտրատնտեսական հարաբերությունների խորացում եւ ընդլայնում. There's a lot of interest right now, post the events in April and May, after those events, in investment and trade in Armenia. We see it here at the embassy. Այժմ կա մեծ հետաքրքրություն ապրիլ-մայիսյան դեպքերից հետո ներդրումների առևտրի առումով մենք նկատում ենք հետաքրքրություն Հայաստանի նկատմամբ. That's why it's very important right now that the government work to ensure that the attractiveness of Armenia, the investment climate in Armenia, remains very attractive and at a high level for US and all foreign investors. Եվ այժմ կարևոր է, որպեսզի կառավարության ջանքերը ուղղված լինեն միջավայրի, ներդրումային միջավայրի գրավչության ապահովմանը ամերիկացի ներդրողների եւ ոչ միայն ամերիկացի, այլ ընդհանուր առմամբ բոլոր օտարերկրյա ներդրողների համար. Investors are watching some of the changes here in the country, which they welcome. They're also watching the investigations into corruption and to tax evasion that the government has launched.
Ներդրողները հետևում են այստեղ տեղի ունեցող փոփոխություններին, փոփոխություններ, որոնք նրանց կողմից ողջունվում են, նրանք նաև հետևում են քննությունների ընթացքին, հարկերից խուսափելու դեպքերի քննություններին, կոռուպցիոն դեպքերի քննություններին, որոնք իրականացվում են կառավարության կողմից. And I can tell you US investors, they welcome that. They do want to make sure, though, that these investigations, these corruption investigations, other looks at deals that were signed, are done in accordance with the rule of law, that due process is followed, so that anyone who did invest here in good faith is not mistreated or has their investment wounded as a result of these kind of investigations. So it'll be very important that the government continue to handle these investigations with due process and rule of law foremost in their minds. Եվ Միացյալ Նահանգների ներդրողները, այո, նրանք ողջունում են այս քննությունները, կոռուպցիոն քննությունները, գործարքների դիտարկումը եւ սակայն կարեւոր է, որ այս ամենը իրականացվի իրավունքի, օրենքի գերակայությանը համապատասխան եւ ներդրողների մոտ վստահություն ձևավորվի, որ բարեխիղճ ներդրողները չեն տուժի նման գործողությունների արդյունքում եւ նրանք հետևում են այս զարգացումներին, համոզվելու, որ օրենքի գերակայությունը ապահովում է եւ գերիշխող է։